Դիանա Գրիգորյանի «Վերջին զանգը» սերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում են ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ Սկզբի սերիայում, որ Աննային տուն են բերում, Հենրին այնքան էլ փոքր չէր, ինչպես կարող է չհիշի, որ Աննան իր մայրը չէ, գրել է հեռուստադիտողներից մեկը։ Ես դեռ չեմ դժգոհում, որովհետեւ կինո է, որը մեր ձեռքում չէ, այլ սցենարիստի, եւ եթե ինչ-որ մեկի դուրը չի գալիս, կարող է չնայել եւ ոչ թե դժգոհել, միեւնույն է վատ ավարտ չի ունենալու։ Անգելինայի ծնողները հանցագործ են, որ աղջկա զգացմունքները տրորելով իրանց շահն են առաջ քաշում, որ իմանա աղջիկը չի ներելու։ Փաստորեն Ֆաինան ամեն ինչ լսեց, իմացավ գլխավոր գաղտնիքներից մեկը։ Եթե Անգելինան ու Հենրին իրար հետ չլինեն, անհետաքրքիր ա լինելու, գրել են հեռուստադիտողները։ Անգելինան սեփական խելք չունի, ով ինչ ասում է, նրա կողմ էլ վազում է, էլ չի նայվում։ Հենրին չլիներ, ընդհանրապես չէի նայի այլևս այս սերիալը, ինչի համար եք միշտ սենց ապուշություն դարձնում, սկզբից հավեսով նայում էինք, համակարծիք եք, եթե ոչ, գրեք ձեր կարծիքները։